աշխարհում փակ դռներ կան, թող որ բացվեն այս գիշեր։ Ու նոր տարին նոր խնդրությամբ թող ներս մտնի այս գիշեր։ Թե կան սրտեր նախանձով, դառնան բարի ու ներող, և ուրիշի ուրախ կյանքով խանդավառվեն այս գիշեր։ Թե աշխարհում պանդուխտներ կան, թող տուն դառնան այս գիշեր, հայրենական հավերժությամբ ողջագուրվեն այս գիշեր։ Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ։ Պատուհանից դուրս ձմեռ է, ժամանակը ամենակարճ ցերեկների և ամենաերկար գիշերների։ Բայց մենք սիրում ենք տարվա այս եղանակը, չէ՞ որ հենց ձմռան ենք դիմավորում նոր տարին, որն իր հետ ուրախություն, փոփոխություն, հույս և ամենակարևորը սեր է բերում։ Տարի առաջ բոլորս միասին դիմավորել ենք 2011 թվականը, ճազարի տարի։ Այսօր կրկին հավաքվել ենք, բայց արդեն մնաց բարով ասելու նրան։ 2011 թվականը ոչ միայն մեր երկրում, այլ ամբողջ աշխարհում ծանրաբեռնված ու դժվար տարի էր՝ մի բազմաթիվ խնդիրներով ու անկանխատեսելի երևույթներով։ Հունվար և հոկտեմբեր ամիսները կտրուկ շրջադարձային էին, և պետք էր խելամտորեն մոտենալ իրականչի հարցի։ Իսկ
որպեսի այդ անվնաս ու փափկամած ընթանին չվիրավորվի մեզ մեջ։ Եթե անհաջողություն մենք ու մեր բացությունը թողնենք անցյալում եւ հիշենք մեր լավ մի բարի եւ անցնող տարվա մասին փորձենք խոսել դիվանագիտորեն։ Փոփոխությունների հրաբուխ կուզեցի, որն իր հետ շատ հնարավորություններ եւ խնդիրներ կբերի։ Տարվա յուրահատկությունները նիհայտ կգան հենց առաջին օրերից։ Ի վերջո տարվա տիրակալը ծեր ջրային դիշապն է, որն ուժին տարբերվում է կենթանակերպի մյուս նշաններից։ Ի դեպ, ջրային դիշապի տարում ծնվածների հետ հեշտ է շփվել։ Նրանք կարողանում են ազատ արտահայտել եւ անկեղծ գնահատել տարբեր իրավիճակներ։ Ուշագրավ անձնավորություններում պատվախնդիր ու կարգապահ, որևէ քայլից հետո նրանք կանգ չեն առնում, միանգամից մի քանի նպատակ են հետապնդում։ Մի կարևոր հանգամանք ևս, ծեր ջրային դիշապի տարում է ծնվել Կապանիստի հեռուստաընկերության նախագահ Ճաշին ընկերության տնօրեն Արարատ Կարապետյանը։ Չնայած դիշապի տարին դեռ իսկ դիազերությունները չի ստանցել, այնուամենայնիվ Արարատ Կարապետյանը տանտիրոջ իրավունքով առաջին է կողոքցունի ու կշնորհավորում է հեռուստադիտողներին։ Հարգել եք ապացինու, շնորհավորում ձեր նոր տարին ու սուրբ ծնունդը, ցանկանում եմ ձեզ երկար տարիների կյանք, առողջություն, հաջողություն։ Մինչև այս նոր տարին ինչ լավ բաներ կրկրվելա, թող կրկրվի, լավերը, շատանան, վատը թող չլինի։ Եկող տարին երջանիկ տարի թող լինի, բարգավաճ բան տարի լինի, ինչ նպատակներունիք թող կատարվի։ Ցանկանում եմ ձեզ այն բոլորի, ինչ կցանկանամ ինքս ինձ, շնորհավոր ձեր բոլորի նոր տարի։
Աշխագուշակում կարդում ենք, որ առյուծի կենդանակերպի տակ ծնվածները ունեն կամքի մեծ ուժ, դժվարությամբ են ենթարկվում, մեծահոգի են, լեցուն վեհանձնությամբ, ինքնավստահ են, հպարտ և առնական, իշխանատենչ են, պահանջկոտ բծախնդրության աստիճանի, հաճույքով ծառայում են վեհ գաղափարների, կարող են լինել կտրուկ և բռնկուն, որպես թշնամի բավական մեծահոգի են, խնամակալ են բոլոր նրանց համար, ովքեր ունեն դրա կարիքը, նախընտրում են այն մասնագիտությունները, որտեղ անհրաժեշտ է կառավարել, հրամաններ արձակել և կազմակերպել։ Նրանց գործունեության հարուստ դաշտն է քաղաքականությունը, խոշոր ձեռնարկությունները, զինվորական ծառայությունը։ Տաղանդավոր են, արվեստի բոլոր բնագավառների հանդեպ ակնհայտ հակվածություն ունեն։ Առուտի համաստեղության տակ է ծնվել Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը, իսկ Սևջրային վիշապը բավականին լավ է տրամադրված, հատկապես առյուծների նկատմամբ։ Կարծում եմ Սյունիքի մարզպետին հետաքրքիր կլինի, թե ըստ աստղագուշակի ինչ է սպասվում իրեն գալիք տարի։
Սև ջրային վիշապի տարում առուծին կուղեկցի հաջողությունը, ինչ էլ որ նա ձեռնարկի կամ որոշի։ Հատկապես հաջողության կհասնեն կենթանակերպի տակ ծնված այն ներկայացուցիչները, ովքեր գտնվում են քաղաքացիական ծառայության մեջ։ Մասնագիտական բոլոր հարցերը դրական լուծում կստանան։ Բարձրաստիճան գործընկերների հետ հարաբերությունները անսպասելիորեն կհարթվեն։ 2012 թվականի ձեռքբերումը կլինի գործնական պայմանագրերի կնքումը արդյունքում շատ ազդեցիկ մարդկանց հետ, ովքեր կարող են շեշտակի փոխել առիթների ճակատագիրը, դարձնելով այն առավել քան հաջողակ։ Ֆինանսական ոլորտում հիասթափություն չի կապվի, դա պայմանավորված կլինի ծախսուն բիզնեսով, անձնական կյանքում փոքրինչ դժվարություններ կլինեն, պայմանավորված գործնական զբաղվածությամբ։ Ինչևէ, աստղերը հուշում, բայց չեն պարտադրում, իսկ մնացածը առիթների գործն է։ Սիրելի շինեցիներ, թանկագին բարեկամներ, սրտանց շնորհավորում եմ Սուրբ Ծնունդ և Ամանոր, բոլորիդ ցանկանում եմ հաջողություն, երջանկություն, բոլորիդ ընտանիքներին արևշատություն, համոզված եմ, որ կարեստարի անելու ենք ամեն ինչ, որպեսզի շինեցին ապրի արժանապատիվ, քանզի շինեցին այդ իրավունքը վաղուց իրեն վաստակել է։ Սիրելի հայրենակիցներ, մենք այս անցած տարիներին, մասնավորապես 2011 թվականին փորձել ենք անել ամեն ինչ, ինչ որ չափ թեթևացնել մեր հոգսերը, բայց համոզված եմ, որ բոլորիս միասնական ջանքերով կարողանալու ենք մեր առջև դրված խնդիրները լուծել և կարողանալու ենք մեր երկիրը շնացնել միասին։ Սրտանց շնորհավորում եմ բոլորիդ երջանկություն, առողջություն, հաջողություն մաղթում շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Soon enough.
սարը, յայն արելի ծուխը սող երանդարած, իմ նասելի երանի մեջ երազդարած, յայն արելի ծուխը սող երանդարած, իմ նասելի երանի մեջ երազդարած. Զարմանալի զուգակիցություն է դիտեք, Վիշապի տարում է ծնվել նաև Կապանի քաղաքապետ Արթուր Աթայանը։ 1964 թվականի տիրակալը փայտե վիշապն է, այն լավ արդյունքներ է խոստանում, քանի որ այդ տարում ծնվածները տիրապետում են ապրելու կանոններին, սիրում են աշխատել, բայց ժամանակ առ ժամանակ տրվում են զգացմունքներին, երաշխոտ են։ Փայտե վիշապների հետ հեշտ է շփվել, նրանք նաև հումորով են և երբեք չեն վիրավորում զրուցակցին։ Եթե ոչ Կապանի քաղաքապետը, ապա ուրիշ ելով կարող է ճիշտ գնահատել անցնող տարին մասկենտրոնի համար։ Սիրելի կապանցիներ, հարգելի սյունեցիներ, եկել է 2011 թվականը ճանապարհելու ժամանակը։ Կարևերջին ավանդույթի համաձայն արժևորվում են ձեռքբերումները, վերհանվում բաստողումները։ Կապանի քաղաքապետարանի տարեվերջան ամփոփաթերթում քիչ չեն հպարտանալու արդյունքները։ Ամբողջ տարվա ընթացքում դուք ականատես եք եղել մեր ձեռնարկների, միասին ոգևորվել ենք հաջողություններով, ներսրտվել հրացումների պատճառով։ Այնինչ դուրս է մնացել մեր տեսադաշտից, ինչը որ առաջնահերթ չենք համարել, համոզված եղեք, առաջիկա 1-2 տարում այդ ամենը ընդգրկվելու է մեր օրակարգում։ Համենայն դեպս վստահաբար կարող եմ ասել, որ անցնող տարում քաղաքի անցուդարձի կենտրոնում ենք եղել, ձեռքներս մշտապես համայնքի զարգերակին։ Անխատեսումները գալիք 2012 թվականի համար այնքան էլ ոգևորիչ չէ, սակայն չեմ կարծում, թե մեր համայնքային ներուժը թույլ չտա մեզ շարունակել գոնե թե նույն տեմպերով։ Ձեր օջախներին բարեկեցություն եմ ասում, ուզում եմ, որ սոցիալական կենցաղային փոքրերը չկոտրեն ձեր կամքի ուժը, չմթագնեն ձեր լավատեսությունն ու չխաթարեն հավատը։ Եղեք հաջողակ ու բարյացակամ։ Փոխադարձ հանդուրժողականության մթնոլորտում կյանքի խոչընդոտները ավելի հեշտ են հաղթահարվում։ Թող կրկնապատկեն մեր նվաճումները, նվազեն մեր անհանգստությունն ու մտավախությունը վաղվավորվա համար։ Անհոգ ու լուսառատ տոնական օրեր եմ մաղթում, ամուր առողջություն, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։
ժամանակակ վարկյանի պես սահեց 2011-ը, նույն տարին, այն արդեն պատկանում է անցյալին, պետք է առաջ գնաց։ Վստահ և ուրախ դիմավորում ենք նոր տարին և ակնկալում, որ նա անի այն, ինչ չի արվել, ինչ թողնվել է թերի, ինչ պետք է անենք հիմա, լրացնել բաց թողնվածը, իրագործել նոր ծրագրը։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի կապանցիներ, ավարտին եմ ուտկանում 2011 թվականը։ Ճիշտ ասած 2011 թվականը, կարելի ասել, տնտեսական առումով ծանր տարի էր մեզ բոլորիս համար, հայ ժողովրդի համար, Հայաստանի համար։ Լուրջ հաջողություններ ցավոք սրտի չարձանագրեցին տնտեսության մեջ այս տարում, բայց ունեցանք նաև հաջողություններ, որ կարելի ասել, ինչ-որ մի տեղ կոմպենսացում էր այս տնտեսական անհաջողություններից, ստանել սպորտային հաջողություններն էր։ Ես ուզ կուզեի նշել, առաջորդելով կուզեի նշել մեր ֆուտբոլի հավաքականի հաջող խաղը, մեր շախմատի հավաքականի աշխարհի չեմպիոն դառնալը, որը իմ կարծիքով ինչ-որ մի տեղ կոմպենսացրեց այս անհաջող տարին։ Ես օգտելով առիթից ցանկանում շնորհել բոլորին նոր տարին, գալիք տարին, թող 12 թիվը լինի հաջողության տարի, առողջության տարի, արդարության տարի, թող այս 12 թիվին կատարվեն այն բոլոր իղծերը, որ պիտի կատարվեն 11-ին չկատարվեցին, թող 12 տարին, 12 թվականը լինի հաջողություն, առողջություն բոլորին։ Եվ օգտելով առիթից ցանկանում եմ շնորհավորել այն զինվորներին, որ այդ նոր տարվա ամանորի գիշերը խրամատումները մեն լինելու, թող այդ զինվորների ոչ մի թուրքի գնդակ ասեմ, ոչ մեկի մազը չտրվի, բոլորին հաջողություն, առողջություն, թող բարոխերով ծառայեն, հետ գան և ուրախացնեն իրենց սիրողներին, բոլորին գալիք նոր տարին շնորհավորում։ Last school.
Մարզում արդյունաբերությունը գնալով ծախսում է ապրում։ Այդ հենվկայում հանքավայրերի և լեռնահարուստացուցիչ ֆաբրիկաների թվի ավելացում է։ Խոսքս վերաբերում է Գեղիի բռնից մոլիբդենային հանքավայրի Դասագեղտի կոմբինատի շահագործմանը, իսկ Ագարակի, Քաջարյանի, Կապանի կոմբինատները տարեցտարի փորձում են ընդլայնել արտադրության ծավալները, նպաստելով քաղաքների տնտեսության զարգացմանը։ Քանի որ ինձ հնարավորություն է ընձեռվել ողջունի խոսք ասելու և շնորհանքի մեր հեռուստադիտողներին, ես ուզում եմ առիթ օգտագործել և մեր հարգարժան սյունեցիներին ցանկանալ առաջ երկրի խաղաղություն, ցանկանալ յուրաքանչյուրի ընտանիքում թող թևածի առողջությունը և նորից էլի խաղաղությունը։ Ցանկանում եմ 2012 թվականը բոլորի ընտանիքներին բերի հաջողություններ, ուրախություն և բարեկեցություն։ Շնորհավորում եմ բոլորի համանորմը սուրտ ծնունդը և ցանկանում այն ձերն ցանկությունները, որոնք չիրականացան 2011 թվականին, բազմապատիկ անգամ թող իրականություն դառնա 2012-ին։ Սիրելի կապանցիներ, հայրենագիցներ և հայ ժողովուրդ, այս ամանորի արդիվ ուզում եմ շնորհավորեմ ձեր բոլորի նոր տարին և սուրբ ծնունդը, մաղթելով, որ 2002 տարին լա բարեբեր և հաջողություններով լեցուն մեր քաղաքի բոլոր ժողովրդի համար։ Գուզեմ շնորհավորել Սյունյաց աշխարի, Սյունիքի ամբողջ ժողովրդի ամանորը, գլխավորությամբ մեր հարգարժան մարզպետի Սուրիկ Խաչատրյանի, գուզեմ շնորհավորել նոր տարին և ամանորը և սուրբ ծնունդը Կապանի բոլոր ժողովրդին, գլխավորությամբ մեր հարգարժան քաղաքապետ Արթուր Աթայանի, և անշուշտ ուզում եմ շնորհավորել ամբողջ Հայաստանի ժողովրդի նոր տարին, ամանորը և սուրբ ծնունդը գլխավորությամբ մեր հարգարժան և սիրելի նախագահին բարոն Սերժ Սարգսյանին։ Բայց և այնպես, այս նոր տարվա ընթացքին մենք չմոռանանք բոլոր այն մեր հայրենագիցները, որոնք սոցիալապես կգտնվին անապահով վիճակի մեջ, և ես գոչ եմ անում այն բոլորին, որոնք գրնան և գարելություն ունին օգտակար դառնալու, անմիջական և անմիջապես ձևով օգտակար դառնան մեր ավելի դգար և անապահով քաղաքացիներուն, որովհետև մենք երբեք չպետք է մոռանանք, որ մենք պատերազմի կոդի են 20 տարի առաջ դուրս եկանք, և այն ժողովուրդը, որ պատերազմ տեսավ, մենք պետք է օգնենք իրենց։ Միաժամանակ կշնորհավորեմ այն բոլոր քաղաքացիներուն նոր տարին, որոնք քաղաքի մեջ մեծ ներդրումներ կկատարեն, քաղաքի իրավիճակը բարելավելով և խոստանալով, որ 2012 տարեշրջանին ես էլ անձնապես և ինչպես նաև Դինո Գոլդը պիտի ավելի թափտա և ուժեղ ձևով մասնակցի քաղաքի սոցիալական բարելավման ծրագիրներուն։ Դինո Գոլդի տնօրենության անունով անձնապես և իմ ընտանիքիս կողմէ կնոջս Լիանային և երկու երեխաներուս Նարեի, Մանեի անունով շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ ձեր բոլորին։
Յուրաքանչյուրիս ընտանիքում բերք ու բարիք խինդ ու ծիծաղերը, թող խաղաղություն ու անդորը տիրի բոլորի օջախներում, երկրում ու ամբողջ աշխարում, և վերջապես թող Աստծո աչը հովանի լինի մեզ։ Այսօր տիրոջ օրհնաբեր պատգամն է մեզ բերել Սյունյաց թեմի առաջնորդական տեղափոխ Տեր Մակար Վարդապետ Հակոբյանը։ Սիրելի սյունեցիներ, ի սրտե շնորհավորում եմ գալիք նոր տարին, մաղթում և օրհնում եմ իբրև նորանշանակ առաջնորդական տեղապա, որ լինեք խաղաղ և երջանիկ։ Անցյալ նոր տարին լի էր ձեռքբերումներով, նաև փոփոխություններով։ Այս տարի թող լինի հաջողությունների և մեր տներին շենություն պարգևող տարի։ Մենք գիտենք, որ սա քրիստոնյական մեր եկեղեցու հաստատած տոնն է նոր տարին, որի շարունակությունը նաև մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան տոներն են։ Այս երկու տոները նոր իմաստ և նոր շունչ պետք է պարգևեն հայոց ազգին, առավել ևս մեր Սյունիք աշխարհին։ Այս տարի թող լինի հայրենաշինության, հանդուրժողության և եկեղեցաշինության տարի։ Հայրենաշինության, այսինքն մենք բոլորս ուշադիր հետևենք մեր երկրի դրական փոփոխություններին, մեզանից հեռու վանենք վատը։ Հանդուրժողության, այսինքն հարգանքով և քրիստոնյական սիրով լսվենք մեկս մյուսի նկատմամբ և հետևենք մեր երեխաների, մեր զավակների ճիշտ դաստիարակմանը։ Որպես առաջնորդ պարտավոր եմ նաև նշելու, որ պետք է լինի նաև եկեղեցաշինության տարի և պետք է Սյունիքը նույնպես կարողանա վերակտնել իր նախկին տերը, լուսավորելու հայոց եկեղեցին, և մենք պետք է լսնենք մեր տաճարները աղոթներով, մեր ոտքերը պետք է ուղենք դեպի եկեղեցի, հետևենք եկեղեցական բոլոր իրադարձություններին։ Թող մեր եկեղեցիները լինեն լի և առատ, լինեն մկրտություններ, լինեն մեր զավակների ամուսնություններ։ Թող գալիք նոր տարին արևշատ, երջանիկ և խաղաղ օրեր պարգևի հայոց ազգին, առավել ևս Հայաստանի հարավային տարածքներին։ Շնորհավոր նոր տարի։
քաղաքի անբաժանելի մասը կազմում խոստով հեռուստաընկերությունը, որի ամենամեծ հաջողությունը նոր գեղեցիկ ու հարմարավետ շենքում տեղավորվելն էր։ Ընկերության տնօրեն և գլխավոր խմբագրության մանիջարի և նախագահ Արարատ Կարապետյանի տքնաջան աշխատանքի շնորհիվ թվայնացրեց կաբելային հեռուստակայանը, իսկ թե ինչ ծրագրեր կան գալիք տարվա համար, մեզ ներկայացնում ընկերության տնօրեն Սասուն Մանիջյանը։ Սիրելի կապանցիներ, պատմության գիրկը անցավ ևս մեկ տարի, այն լի էր սպասումներով, շիրականացված երազանքներով։ Այդուհանդերձ ցանկանում եմ, որ գալիք նոր 2012 թվականը բոլորիդ համար լինի հույսերի երազանքների նպատակների իրականացման տարի։ Մեր ընկերության համար 2011 թվականը նշանավորվեց նոր նստավայրի և տեխնիկական վերազինման գործընթացով։ Ակնառու ձեռքբերումները ցավոք թույլ չտվեցին լիարժեք հանրության ներկայացնել այն ամենը, ինչով կարող ենք նաև հպարտանալ։ Ակնկալում եմ, որ 2012 թվականը լինելու է տեխնիկական վերազինման ավարտի փուլը, և մեր ընկերության ծառայությունից օգտվող բաժանորդը, հեռուստադիտողը, վերջապես վայելելու է թվային հեռուստատեսության առավելությունները։ Գալիք տարին լինելու է ընտրական։ Մենք ստիպված ենք լինելու անցնել երկու ընտրությունների թողբողով՝ մայիսին ազգային ժողովի և աշնանը տեղական ինքնակառավարման մարմինների։ Ցանկանում եմ, որ այդ ընտրական գործընթացը այնպես ասնի, որ հաջորդ տարի համանորի շնորհավորանքի ժամանակ իրարից ամաչելու առիթ չունենան։ Բոլորիդ մաղթում եմ խաղաղություն, սեր, հոգու բավարարվածություն։ 2011 թվականի միակ չիրականացված մեծ ձգտումը, ցանկությունը, նպատակը մեր դեպքում, դա վահանավանքի 1100-ամյակի նվիրված միջոցառումները պատշաճ ձևով նշելն էր։ Հոգու այդ պարտքն էլ այսօր ինձ բերել է այստեղ։ Սակայն լիահույս եմ, որ ընդամենը հունվար և փետրվար ամիսներին մենք կարողանանք տալ նաև այդ հոգու պարտքը։ Անակնկալներով լի վահանավանքի 1100-ամյակի նվիրված միջոցառումները իսկական ավարտ են ունենալու կապանում։ Զերծ ենք մնալու ձևականություններից և վստահ եմ, որ կապանի հոգևոր հիմնական տունը սկսելու է շնչել լիաթոք։ Բոլորիդ խաղաղություն, սեր, ավատ, ապագայի և աղվա օրվա հանդեպ։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Yeah.
Գորիսի համար տարին բեղնավոր էր։ Վերանորոգվել ջրային ցանցը։ Հնամերձերն արդեն 100%-ով ապահովված են ոռոգման ջրով։ Քաղաքի կենտրոնական փողոցներն ու բանուկ խաչմերուկները ամբողջությամբ լուսավորված են։ 2011 թվականը բարենպաստ էր նաև սոցիալական քաղաքականության ոլորտի, կրթության, մշակույթի, արտաքին կապերի և ընդհանրապես համայնքի զարգացման համար։ Հարգելի հայրենակիցներ, ավարտին է մոտենում 2011 թվականը, մի տարեթիվ մեր կյանքի, մեր պետության պատմության մեջ, որ ինչ-որ չափով արգասաբեր եղավ մեր տնտեսական, մեր քաղաքական, մեր համայնքային գործունեության մեջ։ Կատարվեցին մի շատ աշխատանքներ մեր և մարզային իշխանությունների հետ միասին, որը ամրագրված էր մեր բոլոր ծրագրերի շրջանակներում, մասնավորապես թե տուրիստական, թե գիտակրթական և փոքր երկրի ներդրումներում, որը կատարում էր թե համայնքային ուժերով, թե պետության և թե միջազգային կազմակերպություն, դա լինի բնակավարտ սոցիալական ապահովություն, կրթություն, մշակույթ և տնտեսական տեսակետից շնորհակալ եմ բոլորից, մեր համայնքի բնակիչներից և աշխատակազմից, որ այս տարի մեր սեփական և ամրագրված արտադրանքները կատարեցինք 120%-ով, ծրագրային տեսակետից կատարեցինք ծախսային 105%-ով և մենք դրական ենք քայլում դեպի 2012 թվականը։ Բոլորի ցանկանում են, որպեսզի 2012 թվականը լինի նոր հաջողությունների, նոր պարտպատումների և կալիքների տարի, և մենք միասին համում մեր կյանքին, մեր պետության անենք այն, որպեսզի հզորանա մեր երկիրը և սերունդները մեզանից շատ-շատ կող լինեն և մեր վաստակը մեզ համար շատ իմաստ բերի։ Ինչ երիցե, շնորհավորում եմ բոլորի տամանով ու սուրբ ծնունդը և ցանկանում շատ-շատ հաջողություններ։ Amor vivir llorando y me decía las palabras de Dios llorando por Cuéntale a las horas, ven allá, amor mío, por favor, tú no te vas, yo cuéntale.
Նման Սիսիանի քաղաքապետ Աղա Հակոբյանյանը կտոնի ծննդյան 50-րդ տարեդարձը, և մենք բոլորս շնորհավոր ենք նրան։ Սովորաբար Աղա Հակոբյանյանը 50 տոնը նշում է իր համակարգացիների հետ, ովքեր մեկ մասի նման գիտեն իր քաղաքապետի 50 տոնը և շնորհավորում են նրան։ Ծննդյան տոներին բոլորս ենք ծննդյան ստանալ, կարծում եմ Աղա Հակոբյանյանը նույնը։ Եվ ուրեմն ինչ նվեր է ակնկալում ու նախընտրում Աղա Հակոբյանյանը վիշապի տարուց։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Խոստու Փերոստանգերությանը, որտեղ ավանդույթ է դարձել հերթական անգամ այցելում է տարեմուտի այսօրը մեր քաղաք, եւ մտահոգված եմ Սիսիանի ազգաբնակչության, սոցիալական եւ տնտեսական կյանքով։ Սիսիան քաղաքում 2011 թվականը ես համարում եմ, եւ ընդհանրապես դա այդպես կարելի անվանել շրջադարձային, որտեղ 2011 թվականում կատարվեց ավելի շատ աշխատանքներ, քան թե 2010 եւ 9 թվականներին։ Դա պայմանված է Կառավարության կողմից հատկացված ֆինանսական միջոցների պարտության ֆոնդից հատկացված գումարների, եւ լուծվեց այնպիսի հրատապ հարցեր, որ 10-13 տարիներ Սիսիանում դա չէր լուծվում։ Դա վերաբերում է ջրային հայլերի մաքրմանը, դա վերաբերում է վթարային շենքերի վերականգնման աշխատանքներին, եւ դա վերաբերում է երկու փողոցների կապիտալ ասֆալտապատման աշխատանքներին, որի համար ես ին խորի շնորհակալություն եմ հայտնում Սյունիքի մարզպետ Սուրեն Խաչատրյանին, որ ամենջական մասնակցությամբ այդ գումարները հասցրեց մեր քաղաք։ Եվ այսօր օգտվելով առիթից ես ուզում եմ շնորհավորել բոլոր սյունեցիների նոր տարին ցանկանալի խաղաղություն, ցանկանալի բարություն եւ ստեղծագործ աշխատանք։ Թող 2012 թվականը մեր ազգի համար լինի բարեբեր, մեր ժողովրդի համար լինի խաղաղության եւ նոր ձեռքբերումների տարին։ Եվ օգտվելով առիթից մեկ անգամ եւս ես ուզում եմ ընդհանրապես շնորհավորել մեր ազգի, հայ ազգի բոլորիս նոր տարին, Հայաստանի Հանրապետության նախագահի գլխավորությամբ, եւ ուզում եմ հայցենք մեր վեհապարի օրդությունը, որպեսի մեր ժողովրդի ապրի խաղաղության մեջ և ապրի ստեղծագործ կյանքով։ Շնորհավոր բոլորիս նոր տարին, սուրբ ծնունդը։ Облаками я иду к тебе светами, ты моя, ты любимая. Мне так мало жизни надо, мир прекрасен, есть и рядом ты со мной, ты нежный ангел мой. Букет огонь и воду, и в любую непогоду я лечу, я не вижу края.
Քաջարանի քաղաքապետ Վարդան Գևորգյանին նույնպես շնորհավորելու առիթ ունենք։ Տեղական ինքնակառավարման մարմինների 15-ամյա կապակցությամբ պարոն Գևորգյանը պատճառաբերվել է ոստիկան նշանակալով։ Ըստ էության, Վարդան Գևորգյանը գնահատվել է արժանդամ։ Առաջիկայում դժվար ժամանակներում ազգային ժողովի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում առաջադրելի է արդյոք Վարդան Գևորգյանն իր հետնատությունը և ինչպիսին է նա տեսնում 2018-ի քաջարանը։ Սիրելի հայրենակիցներ, մի քանի րոպե հետո կավարտվի 2011 թվականը։ Անկասկած, ինչպես յուրաքանչյուր տարի, 2011-ը նույնպես լի էր իր հաջողություններով։ Եվ մեր երկրի տնտեսության զարգացման առումով և նաև մեր համայնքների ու մասնավորապես Քաջարանի քաղաքային համայնքի զարգացման առումով բազմաթիվ ձեռքբերումներ, հաջողություններ և համոզված եմ, որ 2012 թվականին բոլորս պետք է ձեռնամուխ լինենք այդ ձեռքբերումների ավարտին, որովհետև աշխատանքներ կա, որոնք դեռևս սպասում են իրենց ավարտին։ Շնորհավորում եմ բոլորիս Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ, մաղթում խաղաղություն, երջանկություն, թող օջախները լեփ լեցում լինի ուրախություններով։ 2012-ը նաև ընտրական տարի է լինելու և ազգային ժողովի դրույթների առումով և նաև տեղական ինքնակառավարման մասին օրինքի համաձայն նաև մենք ունենանք տեղական ընտրություններ։ Կարծում եմ այն ժամանակ դեռևս մենք առիթներ կունենանք այդ ամենի մասին խոսելու։ 2012-ը թող բարի լինի բոլորիս համար։ Շնորհավորում եմ Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։
ագարակցի, որ դժգոհ է իր քաղաքապետից։ Նրան ընդունում են առաջին հերթին որպես մարդ, այնուհետև վստահում որպես քաղաքական գործիչ։ Մարզի ամենաերիտասարդ քաղաքապետն է, հաստորեն նաև ամենասիրվածը իր ժողովրդի կողմից։ Նա ագարակի պատմության մեջ ևս մի կարևոր էջ բացեց՝ ասֆալտապատեցներ համայնքային ճանապարհները։ Ինչ ծրագրեր ունի Մխիթար Զաքարյանը Հայաստանի հարավային Դարպասը էլ ավելի անառիկ դարձնելու համար։ Սիրելի հայրենակիցներ, ԱԱՀ-ը ավարտին է մոտենում 2011 թվականը, պատմություն է դառնում ևս մեկ տարի հայոց անկախ պետականության ժամանակաշրջանից։ 2011 թվականը Սյունիքում, մասնավորապես Ագարակ քաղաքում նշանավորվեց հետ ճգնաժամային բավականին հաջողություններով։ Բավականին բարեկարգվել են Ագարակի փողոցները, բարելավել է բնակչության սոցիալ-կենցաղային մակարդակը։ Չեմ կարող չնշել նաև Ագարակի պղնձամուրի բնային կոմբինատի հաջողությունները, որը 90% ազդեցություն ունի մեր քաղաքի վրա, և մենք հաջողությամբ ամփոփում ենք 2011 թվականը, հաջողությունները 2011 թվականի։ Դա ընդամենը ձեռբերումների սկիզբն էր, և 2012 թվականին հուսով ենք զարգացնել այս առաջընթացը, որը ամբողջ Հայաստանում, Սյունիքի մարզում, այդ թվում նաև Ագարակ քաղաքում անկեղծ լինենք, ակնառու է։ 2012 թվականին բոլորից մաղթում եմ ամենակարևորը խաղաղություն, առողջություն և ստեղծագործ աշխատանք, ստեղծագործ բեղնավոր աշխատանք։ Շնորհավորում եմ բոլորիս, բոլորիդ, ամբողջ հայ ժողովրդի, Սյունիքի մարզի, Ագարակ քաղաքի ազգաբնակության նոր տարին բոլորին մաղթում հաջողություններ անձնական կյանքում և աշխատանքում։ Սերի մի այն օքսեր, դու սերերի մասերի քո։ Մանուկների ուրախություն, դու մեծերի մի այն օքսեր, դու սերերի մասերի քո։ Երբ որ ցունը գնա, աղի հարցունքի պես, բայց իմ օգում դեր կմնա ու կհնչի այս մեղեդին, կպտտվի մի ձամփակի և ուշացած կիչնի գետին։
կարտնացող տխուր ուշեր, դու ծմերվա երկար գիշեր, բեմից իչնող անմեղություն։ Վերադարձող մեր մանկություն, նու նոր տարվա խաղալիքներ, բեմից իչնող անմեղություն։ Մենակ մնաս անչում ծամրան նման, ու պակիլները կիմանան, որքան տխուր է առանցան, կպատատվի մի ճամփատի և ուշացած կիչնի գետի։ Մեր մանկություն, դու նոր տարվա խաղալիքներ, բեմից իչնող անմեղություն։ Դու կարտնացող տխուր ուշեր, դու ծմերվա երկար գիշեր, դու քանդապած մենակություն։ Երբ ոչ ձյունը գնա աղի արցունքի պես, բացի մոխունդեր կմնա ու կհնչի այս մեղեդին, կպատտվի մի ճամփատի և ուշացած կիչնի գետին։ Գրավեցին Մեղրիում անցկացված հայ իրանական բարեկամության օրերը։ Այստեղ իրավեին միաձուլվել երկու երկրների մշակույթն ու արվեստը՝ Մեղրիի քաղաքապետ Սերգեյ Հայրապետյանի և Թբիլիսի մարզպետ Սիրիկ Խաչատրյանի շնորհիվ կնպեցին մի շարք կառուցողական պայմանագրեր, որոնք կյանքի կոչ են աշխատանալու։ Ամբողջ 2011 թվականը և ցանկանում եմ ասել այդ ձեռքբերումների առաջ աշխատանքների և սպասվելիք մեր անելիքների մասին նաև 2012 թվականին։ 2011-ը ես մտածում եմ, որ բավականին լուրջ ձեռքբերումների տարի էր կոնկրետ Մեղրիի համար, բավականին աշխատանքներ կատարված են, գոհունակությամբ փակում ենք 2011 թվականը։ Եվ Եթե մի քիչ նման կամ էգոիստական ասենք ավելին լինի 2012-ը, համարում ենք, որ առաջընթացը բավականին մեղրեցիների և սրտացավ վերաբերմունք ակնկալելով մեր հովանավորներից, կունենանք 2012-ը հաջողված։ Մենք ունենք անելիքներ բավականին, չեմ ասում տիսատ, ոչ ավարտում, որ կարելի է շարունակել ենք 2012-ին, դա մեզ նվեր կլինի մեզ համար լուրջ կենտրոնի ստեղծումը, հիվանդանոցի կառուցումը, գազը կունենանք, մտածում եմ 2012-ին Մեղրիում, վերջապես արված են բոլոր նախապատրաստական աշխատանքները նախարարի նախագիծ։ Օգտվելով ներառված հնարավորությունից, շնորհավորում եմ բոլոր սյունեցիներին,
շատ սիրելի մեղեցիներին, Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների առիթով, ցանկանում եմ ընտանեկան անդոր, երջանկություն, սեր, խաղաղություն, թող բոլոր երեկոները խաղաղ լինեն բոլորիս համար, ապսալությունները բարի, նորավոր Սուրբ Ծնունդ և Ամանոր։ Չափես փշոտ քարով ես մնացի արիս քարով դու թողեցի սիտս յարով դարձավ չափես փշոտ քարով ես մնացի արիս քարով դու թողեցի սիտս յարով Կանանչ կարունը եկավ առանց յարի Կանչում եմ, ախ, կանչում եմ քեզ սիրելի Ծաղիկը չկհանգավ, ինչ անեմ ես Ամեն օր աչքը շապից սպասում եմ քեզ Դարձավ ճամփես փշոտ քարով Ես մնացի արիս կարով դու թողեցի սիտս յարով դարձավ ճամփես փշոտ քարով ես մնացի արիս քարով դու թողեցի սիտս յարով հեռանում ես դու ինձանից ասա ինչու Այսպես կապրեմ առանց յարի առանց քեզ օրս ասում ինչպես տարի իմ բախտով անից ես չգիտեմ ես ու այսպես ես կնաճվեմ սիրելով քեզ դարձավ ճամփես փշոտ քարով ես մնացի արիս քարով դու թողեցի սիտս յարով դարձավ ճամփես փշոտ քարով ես մնացի արիս քարով դու թողեցի սիտս յարով դու թողեցի սիտս յարով դու թողեցի սիտս յարով
Այսօրը տարվա մեջ այն միակորն է, երբ իրար են հանդիպում հին ու նոր տարիները։ Մի քանի վայրկյան միայն իրար են նայում, այնուհետև ամեն մեկը զգում է իր ճանապարհով։ Եվ հենց այսօր մենք ականատես կլինենք այդ հրաշքին՝ ճագարի ու վիշապի խորհրդավոր հանդիպմանը։ Էյությամբ քույր ու վախկոտ ճագարն այսօր հմտացել ու ինքնավստահ է դարձել և հեռանալուց առաջ ասել է. Փոխարինել եմ Վագրին, խնդրում եմ ներեք ինձ, թող ամեն ինչ վերսկսվի նորից, ես բոլորիդ կսիրեմ, կգովեմ ու կհիշեմ, այլ կերպ չեմ էլ կարող, թող գալիք տարին լինի ճող ու բերի, սեղանները առատ ու լի, թող նոր տարին ինչ էդ բերի սեր, առողջություն, երջանկություն, իսկ այսօր ես ձեզ մաղթում եմ բարձր տրամադրություն, որպեսի ամբողջ տարին անցկացնենք առանց արցունքների ու կորուստների։ Դե, մնակ բարով, կհանդիպենք 12 տարի հետո։ We'll be right back.
Հաղորդագար է գնաց, բայց քանի որ վիշապը դեռ չի ստացել իր դիազորությունները, ուստի ասելությունը միայն երեխավորում է, անսպասելի դեպքերի տարիքը լինի։ Ավարտվեց փորձությունների և անհաջողությունների շրջանը, որն ուղեկցում էր ձեզ 15 տարիներին։ Պատրաստ եղեք վերանայել ձեր հայացքները, դիրքերն ու սկզբունքները։ Միավորեք փակությունը հուսալիության հետ, դիվանագիտությունը որոշակիության։ Հասա կարան մեր հետ, հասուն ծարել դարձա, արդեն վաղուցի վեջ, ձյունով է ծածկավել, այն առավել տղի, որ մի օր բաժանեց մեզ կրկի։ Մի թե այս կյանքում մեղավոր, մի թե մեր ուքում զխասով աստրներ, մի թե այս կյանքում մեղավոր, մի թե այս կյանքի ծերացով, մի թե մեր ուքում զխասով աստրներ։ Ուսեր եմ կամարջեր, վերադարսիր իմ սեր, շապիտ է շուրթերի, նայեմ աչկերիտ մեջ, մտեմ հասուն այգի, արդեն վաղուցի վեջ, ձյունով է ծածկվել, այն առահետ հի, որ մի օր բաժանեց սրկի։ Մի թե այս կյանքում մեղավոր, մի թե այս կյանքի ծերացով, մի թե մեր ուքում ծխացով սերներ, մի թե այս կյանքում մեղավոր, մի թե այս կյանքի ծերացով, մի թե մեր ուքում ծխացով սերներ, մի թե մեր ուքում ծխացով սերներ, մի թե մեր ուքում ծխացով սերներ։ Այն, որ այսօր կարողանում ենք ուրախ ու անհոգ երեկո անցկացնել, մեր սահմանապահների շնորհքն է, հայոց բանակի զինվորների, ովքեր մշտապում հսկում են մեր երկրի սահմանները, անարեք ու անանցանելի դարձում օդանի համար։ Շոտ է եղել անկախության ճանապարհը, այն նվաճել ենք բազում հայոցների արյան գնով։ Մեր պարտքն է միշտ հիշել նրանց ու պահպանել կենաց ու մահու գնով ձեռքբերված անկախությունը։ Հարգելի հայրենակիցներ, մենք ողջ հայ ժողովուրդս նշում ենք այս տարի Հայաստանի Հանրապետության անկախության 20-րդ նոր տարին։ Մենք շատ երիտասարդ պետություն ենք, բոլորս քաջատեղյակ ենք, որ մեր պետությունը ինչ պայմաններում է ստեղծվել, ինչպիսի դժվարություններ տեսած ժողովուրդ ենք, և այդ դժվարությունների ճանապարհին մենք կարողացել ենք ստեղծենք նոր անկախ պետություն, մենք կարողացանք ստեղծել կանոնավոր բանակ, և բոլոր ռազմաճակատային բոլոր գոտիներում մենք կարողացանք
հայլուն հաղթանակներ տանում։ Ցավոք այդ ճանապարհին մենք ունեցել ենք բազմաթիվ զոհեր, անհայտ կորած ընկերներ, ունեցել ենք վիրավորներ և այնպիսի մարդիկ, ովքեր ծառայություն են մատուցել, բայց չեն վիրավորվել։ Եվ այդ մարդիկ այսօր մեր հետ միասին պետք է տոնեն 20-րդ նոր տարին։ Ես ուզում եմ առաջնահերթ շնորհավորել բոլոր ազատամարտիկներին։ Շնորհավորում եմ բոլոր զոհված ազատամարտիկների ընտանիքի բոլոր անդամներին, անհայտ կորած բոլոր ազատամարտիկների ընտանիքներին և ընդհանրապես պատերազմի մասնակցած բոլոր ազատամարտ իմ ընկերներին։ Ես շնորհավորում եմ մեր ողջ հայազգին։ Ցանկանում եմ, որպեսզի խաղաղությունը ընդմիշտ տիրի մեր Հայաստանի հողի վրա։ Ցանկանում եմ հայ ժողովրդին բարեկեցություն։ Շնորհավորում եմ ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ցանկանում եմ այն ամենը, ինչ որ պարգևում է բնությունը աշխարհին։ Պատրաստության առումով անցող տարին մեր զորամասի համար դա ձեռքբերումների տարի էր։ Կարողացանք բավականին մեծ նվաճումներ ունենալ պատրաստության, մարտական պատրաստության հարցում, զինվորական կարգապահության մակարդակի բարձրացման հարցում։ Եվ վստահացնում ենք մեր ժողովրդին, որ այսօր սահմանները մեր անառիկ ձեռքերում են գտնվում, հայ զինվորը այսօր վստահաբար զենքը ձեռքին կանգնած է սահմանում, անկախ նրանից տոնական օրեր են, առավել ևս պատրաստության առումով ավելի բարձր մարտական պատրաստության վիճակում են գտնվում։ Եվ օգտվելով առիթից, ես ցանկանում եմ ողջ զորամասի հրամանատարության անունից շնորհավորել մեր ողջ ժողովրդին, մեր հասարակությանը, մեր անձնակազմին ամանորի և սուրբ ծննդյան առիթով, ցանկանալ բերքարատություն մեր ժողովրդին, ցանկանալ բարեսրտություն, հույսով թակենք մեր ամանորի դուռը, ազնվորեն պայքարենք մեր գաղափարների իրականացման համար և գիտակցենք, որ միայն միասնաբար կարող ենք հաղթահարել ցանկացած չարիք։ Հարգելի հայրենակիցներ, ես կցանկանամ շնորհավորել Գալիք ամանորը և Սուրբ Ծնունդը։ Ցանկանալ մեր բոլոր հայ ժողովրդին,
խաղաղություն, ուրախություն, առողջություն եւ իհարկե հաջողություններ։ 2012 թվականին ես հատկապես մեկապանցիներին ցանկանում եմ, որ լինեն բարի, բարի մտքով տրամադրեն իրար նկատմամբ, ձգտեն իրար օգնել, իրար ձեռք մեկնել, հարևանը հարևանին, բարեկամը բարեկամին, անգամ անծանոթը անծանոթին, քանի որ մենք բոլորս հայ ենք, իրար օգնենք։ Ի վերջո մենք այդ ամեն ինչի շնորհիվ մենք կարող ենք ստեղծել նաև ունենալ միասնություն, իսկ միասնությունը մեզ կբերի մի շատ հաջողություն։ Thank you.
հայկական ծառայություններ, որոնք աչալուրջ եւ զգոն են հատկապես այս դիշեր, եւ ինչ մենք ուրախանում ենք, նրանք աշխատում են, եւ ամենահետաքրքիրն այն է, որ նրանք երբեք չեն զգում այս ծանրաբեռնված պահին անգամ կարողանում են բազակ բարձրացնել եւ միմյանց շնորհավորել։ Ավարտին է անցնում 2011 թվականը, եւ մենք գնում ենք 2012 թվականը։ 2011 թվականը ոստիկանության Շունիքի մարզային վարչության համար հիմնականում եղել է բարեկեցիկ տարի, ծառայությունը կատարվել է օրենքի սահմաններում, և մենք չունենք այնպիսի հասարակական հնչեղություն ունեցող հասարակություններ, որոնք բացահայտված չեն։ Արևից օգտվելով, ես ուզում եմ շնորհավորել մեր հայ ժողովրդին, հատկապես սյունեցիների, մեր բոլոր ոստիկանների, ամանորն ու սուրբ ծնունդը, թող 2012 թվականը լինի աշխատանքային նվաճումների, հաջողությունների, խաղաղության, բարօրության, երազանքների իրականացման տարի։ Այս տարի 2011 թվականը արտակարգ իրավիճակների առումով ասեմ, որ այս տարի գրանցվել է մոտավորապես 191 արտակարգ իրավիճակների դեպք, եթե համեմատեմ անցած տարվա 2010 թվականի հետ, կասեմ, որ հագին նվազել է արտակարգ դեպքերը, որովհետև 2010 թվականին եղել է 360 արտակարգ իրավիճակների դեպք։ Ասեմ, որ բոլոր դեպքերին մեր ծառայությունը արձագանքել է ժամանակին, և կարողացել ենք մեր գործառույթների սահմաններում օգտակարինել բնակչությանը։ Օրերին մեր փրկարար ծառայությունը ուժեղացված հերթապահություն է իրականացնում, տոնը մեզ համար որպես այդպիսի կարելի ասել չկա, սովորական աշխատանքային օր է, հերթապահում են բոլոր ստորաբաժանումներում, ցանկացած ահազանգի մենք արձագանքելու ենք։ Ուրեմն ավելացնեմ նաև, որ ես կցանկանայի մեր ծառայությանը առանց զանգերի հերթապահություն քիչ լինեմ, իսկ նոր տարվա կապակցությամբ կցանկանայի շնորհավորել բոլորի ամանորյունը սուրբ ծնունդը, ցանկանամ առողջություն անփորձանք տարին և մեր կարիքը քիչ զգան։ Ես ձեր քանի ճահել եմ, կյանքը պիտի վայելեմ,
հազար, չես դտի ինձ հավասար, թեկուզ քաղեց վարդեր հազար, չես դտի ինձ հավասար։ Գիշեր ցերեկ կարոտով անցնում ես իմ տան մոտով, ամեն ինչ մեր մեջ անցած, քեզ համար չես իրտզված, ես ձեր քանի ճահել եմ, կյանքը պիտի վայելեմ, ու չի մանաս թե հանկարծ, քեզ սրտից մեջ պահել եմ։ Գիշեր ցերեկ կարոտով անցնում ես իմ տան մոտով, ամեն ինչ մեր մեջ անցած, քեզ համար չես իրտզված, ես ձեր քանի ճահել եմ, կյանքը պիտի վայելեմ, ու չի մանաս թե հանկարծ, քեզ սրտից մեջ պահել եմ։ Մարզի տնտեսության զարգացման համար լուսան են հանդիսանում մանրում ուղին բիզնեսի ներկայացուցիչները, արտադրական ձեռնարկությունները։ Ասել, որ տեղական շուկայում մրցակցություն չկա, սխալվելի, բայց որ առողջ մրցակցությունը կասկածի սեր է։ Գործարարները բնականաբար արդեն նախանուշել են գալիք տարվա առնելիքները, մասնավորապես այն, թե ինչ պետք է անեն առկա եկամուտները գոնե կրկնապատկերի համար։ Դատի մասնաճյուղի աշտանկային գործունեությունը անցնող 2011 թվականին համարում են բավականին դրական։ Կատարված աշխատանքների շնորհիվ կարողացել ենք ցանցպայել աշխատունակ վիճակում։ Անցնող 2011 թվականի առանձնահատկությունը այն էր, որ էլեկտրոէներգիայի պահանջակը կտրուկ բարձրացավ մոտ տարվա կտրվածքով 13%-ով, նույնիսկ վերջին 3 ամիսներին ընդհանուր Սյունիքի մարզով 30%-ով։ Դա վերաբերում է և ուղիղ սպառիչներին, կոմբինատներին և բնակության ու այլ սպառողներին։ Դա բավականին խնդիրն է դրեց մեր առջև, որը կոլեկտիվը կարողացավ հաղթահարել։ Այս պահին ես տարեմուտին ցանցը համարում եմ ավելի ուժեղ, ավելի ամուր, ավելի ճկուն, ավելի կառավարելի։ Նախատեսում եմ եկող տարի 2012 թվականին նույն տեմպով իրացնել մոնտաժային, ներդրումային աշխատանքներ, ցանցը դարձնել ավելի անվտանգ ու ավելի հուսալի։ Շնորհավոր նոր տարի և սուրբ ծնունդ, հարգելի կապանցիներ, անձնական երջանկություն բոլորիս, անապ խաղաղ երկինք մեր կապանին։ 2011 թվականը Սյունիքի գազաթափման մասնաճյուղի համար եղել է բարեհաջող տարի, գազի սպառումը ավելացել է և բնակչության և արդյունաբերության մոտ ավանդանգ էր ամենակարևորը 2011 թվականը մեր համար։ 2012-ին ես կցանկանում եմ սյունիցիներին առողջություն, հաջողություն, խաղաղություն, թող 2012 թվականը բոլոր ընտանիքներին լինի, ծնումներ, կնոջներ, հարսանիքներ և անվտանգ օգտվեն մեր կապույտ վարելուց։ Շնորհակալ եմ մեր սյունիցիների 2012 թվականը, ամանորը սուրբ ծնունդը, ամենայն բարեկները իրենց։ Հապանինի ընկերությանը։
Սուրբ ծնունդը։ Անցյալ տարում ունեցանք որոշակի եւ առաջընթաց եւ նորանոր վերելքներ։ Ցանկանում եմ այս 2012 թվականը ջրային սեր վիշապի տարում մեզ բոլորիս բերի խաղաղություն, երջանկություն ընտանիքներին, նորանոր բարձունքներ։ Շնորհավորում եմ բոլորի տամանորն ու սուրբ ծնունդը։ Առողջ եղեք, երջանիկ եղեք։ Սիրելի համակարգացներ, իրականություն են դառնում Հայկոս Պատվազի դրական ընկերության կապանի մասնաճյուղի վաղեմի ծրագրերը։ Ընթացիկ տարում բարեկեցիկ տեսցվացան և համալրվեցին անորժեց ծրագրավորներով ևս 2 կոստային բաժանակներ։ Ակնկալում եմ, որ քաղաքի բոլոր կառույցները կունենան խնամված և ակնահաջող տեսք։ Կապանցին արժանի գեղեցիկ և հարմարավետ քաղաքում ապրելու։ Պակաս կարևոր չեմ համարում մեր միասնությունը, հաշվի առնելով, որ գալիք տարին ընտրական է լինելու։ Թող որ քաղաքական իրադարձությունները չպառակտեն մեր հասարակությունը, այլ ընդունեն, և դա կախված է ամենքիցս։ Հասարակության հիմքը հայտեսակի դեպքում ընտանիքն է, ամուր ընտանիք։ Ցանկանում եմ ձեր ընտանիքներին բարեկեցություն, անդոր և երջանկություն։ Շնորհավոր ամանով և սուրբ ծնունդ։
2011 թվականը բավականին բուրներ բանկային, բուրն բանկային տարի էր, կարծում եմ բանկային համակարգը բավականին կայուն է մեր հանրապետությունում, նույնիսկ անցած տարվա ընթացքում առաջընթաց է ապրել։ Ինչ վերաբերում է մեր բանկին, ապա 2011 թվականի 9 ամսվա տվյալներով բանկային համակարգի 6 հիմնական ցուցանիշներից 4-ում առաջատար դիրքում է, առաջի տեղում է։ Կոնկրետ մարզում մեր բանկը 2011 թվականի ընթացքում մոտ 5 միլիարդ դրամի ներդրումներ է կատարել, որը բավականին մեծ ներդրում է մարզի տնտեսության համար։ 2012 թվականին մենք շարունակելու ենք նոր տեխնոլոգիաների և նոր վարկային պրոդուկտների ներդրումը, ու 2012 թվականին նախատեսում է նաև հերթերի կառավարման համակարգ մտցնել մեր մասնաճյուղում, որը հնարավորություն կտա խուսափել հերթերից, ինչպես նաև նոր սարքավորումներ տեղադրել քաղաքի տարբեր մասերում, որոնք հնարավորություն կտան մեր հաճախորդներին օգտվելու բանկային որոշ գործառնություններից առանց բանկ այցելելու։ Սիրելի կապանցիներ, շնորհավորում եմ բոլորիդ ամանորը և սուրբ ծնունդը, և սրտամբ ցանկանում եմ բոլորիդ 2012 թվականը լինի ամենակարևորը խաղաղության տարի, երջանկության տարի, բարեկեցիկ տարի, ինչպես նաև նոր ձեռքբերումների տարի։ Սիրելի կապանցիներ, շնորհավորում եմ ձեզ ամանորի և սուրբ ծննդյան տոնի կապակցությամբ, որ 2012 թվականը համայն հայության, կապան աշխարհի, բոլոր ընտանիքների համար լինի բարեբեր տարի, հաջողությունների տարի, ձեռքբերումների տարի։ Աղոթելով Աստծուն, միաժամանակ մենք բոլորս պետք է քաջ գիտակցենք, որ ապավինելու ենք մեր սեփական ուժերի։ Եթե ցանկանում ենք ունենալ այն ձեռքբերումները, որոնք չենք ունեցել նախկին տարիներում, ապա պետք է քաջ գիտակցենք, որ աշխատելու ենք ավելին, քան նախորդ տարիներին։ Պետք է լինենք ավելի համարձակ, քան նախորդ տարիներին։ Հաջողություններ ունենալու համար պետք է ունենանք հույս, պետք է ունենանք հավատ, պետք է ունենանք սեր միմյանց նկատմամբ, որ 2012 թվականը լինի հույսի, հավատի և սիրո տարի։ Ես վստահ եմ, որ մենք միասին կհասնենք մեր համընդհանուր նպատակին, ունենանք բարեկեցիկ և սոցիալապես ապահով հասարակություն։ Ռոսգոստրախ Արմենիա ընկերության ամենամեծ բարեմաղթանքը կլինի այն, որ տա Աստված 2012 թվականին չլինի և ոչ մի ապահովագրական պատահար։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Всё, всё, жить без тебя я не могу, не могу. Я понял, что с ума сойду, и что одну тебя люблю. Стой, стой, ну подожди меня, постой, постой. Не будь уверена, нет, мой. Нам будет хорошо с тобой, ой, моя голубка, безумно я влюблен, тебе, моя голубка, ты мой счастливый сон, ой, ой, моя голубка, ты нежный ангел мой, тебе, моя голубка, лечу я сам не свой. Я на свете для тебя живу. И знай одно, тебя люблю. Ты идеал моей мечты, ты отражение красоты, Джанна. И в целом мире только ты, ой, моя голубка, безумно я влюблен, тебе, моя голубка, счастливый сон, ой, ой, моя голубка, ты нежный ангел мой, тебе, моя голубка, лечу я сам не свой. Ой, моя голубка, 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 ой, моя голубка,
ալույոն ծիմի մայա գալուկա դի մոյշիս մի վիսոն լոյ ոյ մայա գալուկա դնեշնի անգել մոյ ծիմի մայա գալուկա լիչու ասանի սոյ ոյ ոյ մայա գալուկա безумный я влюблён тебе моя голубка ты мой счастливый сон ой ой моя голубка ты нежный ангел мой тебе моя голубка лечу я сам не свой Անցնող տարին որոշիչ էր նաև հանրակրթական հաստատությունների ղեկավարների համար, որոշ դպրոցներ նոր տնօրենների ունեցան, որոշները նորեր են տրվեցին։ Ամեն դեպքում շնորհավորենք նրանց և բեղմնավոր աշխատանք մաղթենք։ Նարգիլե հայրենիցներ, շտով սինոր տարին 2018 թվականը, որը իմ պատկերացումով պետք է լինի երջանկության, խաղաղության տարին։ Ասեմ, որ անցած տարին քրթության վարչությունում աշխատանքներ տարվել են և մարզի կրթական ոլորտում ունեցել են բազմաթիվ հաջողություններ։ Հաջողություն եք ունեցել երեխաների օլիմպիադայում, հանրապետական օլիմպիադայում, շահաստեղերի, պատմողների, մեդալների ստացման քանակում։ Ունեցել եք հաջողություններ տնօրենների հավաստատելման, ինչու՞ չէ նաև տնօրենի ընդդեմ գործում և բազմաթիվ մանկավարժներ մասնակցել ու ստացել են հավաստագրեր ու վերապատրաստվել են տարբեր կազմակերպությունները։ 2011 թվականը բեղմնավոր էր Սյունիքի մարզի դպրոցականների թե մշակութային կյանքում, թե կրթության ոլորտում։ Օգտվելով առիթից մեկ անգամ եւս սիրելի հայրենիքը, շնորհավորում եմ ձեր ամանորյա սրբությունը, ցանկանում ձեր ընտանիքներով խաղաղությունը, ցանկանում ձեզ հաջողություն, ինչու՞ չէ նաև աշխատանքում բեղմնավոր երկար հաջողություններ։ Պատմություն դարձավ 2011 թվականը։ Շատ շուտով կդիմավորենք 2012-ը, հուսալով, որ այն կլինի ավելի լավը, ստեղծագործ տարի կլինի։ Ուզում եմ շնորհավորել բոլոր աշակերտներին, իմ գործընկեր, գործընկերուհիներին, մանկավարժներին, Գալիք Ամանորի կապակցությամբ։ Բարեմաղթում եմ բոլորին արևշատություն, երկարակեցություն, ամենայն բարիք և երևի թե մեծ մոլորեցու խոսքերով շնորհավոր նոր կաղանդ, Աստված տայինց նոր տաղանդ, ձեզ էլ հարմար մի փեսա, ամեն բանից լավն էսա։ Thank you.
Կարևորը հոգու ճոխություն լինի, մտածողության ճոխություն լինի, վարքագծի ճոխություն լինի, այսպիսի բաներ եմ մաղթում, ցանկանում պարզ մարդկանց և իմ ներձավորներին։ Եվ ամենակարևորը ամենօրյա խաղաղություն, հանդարտություն և անաղմուկ իրավիճակներ ու հոգեվիճակներ եմ մաղթում։ Շնորհավորում եմ Ամանորը և հավատում, որ 2012-ը իմ նշած ինձ համար թանկ մարդկանց կուղեկցի իրոք լռության ու անաղմուկ եզերքներ։ Ամանորի և Սուրբ Ծննդյան նախորեին շնորհավորանքներ եմ հղում կապանատան մանկությանն ու պատանեկությանը։ Գրկում համբուրում եմ ձեզ, պատանի բարեկամներ։ Ես նվեր չեմ ակնկալում, բայց կկամենայի բարեմաղթանք նվեր մատուցել ձեզ։ Մաղթանքս է սիրահարվածություն ունենաք մեր հողոջերին, մեր երկիրը, մեր երկրամասը, մեր հայրենի տունը պատմագրության մեջ հազարամյակների պատմություն ունի։ Մեր անվանի հնագույն բաղաբերդը գրեթե 3850 տարվա փաստարկված պատմություն ունի և այս ամենը մեծագույն արժեք է սյունեցիներից համար։ Կկամենայի թանգագին բարեկամներ, որ դուք ձեր սիրահարվածությամբ շնացնեք մեր գյուղերը։ Կկամենայի, որ իշխանավորները ավելի մեծ ուշադրություն դարձնեն գյուղական ուսուցմանը, գյուղական միջավայրի արդիականացմանը։ Եվ առիթն է, որ մի խաղիկով ուրախացնեմ բոլորիդ։ Աղջիկուն իմ հիմենի, տալչիմ հազարը թումանի, օղտերն ալպերնի պիրին, տալչիմ աղջիկստանին, օղտերն ալպերնի պիրին, տալչիմ աղջիկստանին, փսա փսա փստուցնի, սյունին տակին նստցնիմ, մունջոտ հացավ կշտցնիմ, մի թասկինավ երկցնիմ։ Շնորհակալություն։ Ուրիշի սիրես,
մենակես թողել իզնից հերաց է կարունս կանց է չեն հակել դարձ է մենակես թողել իզնից հերաց է կարունս կանց է Ձյանջիրմա հատիլնե, հատիլները, ոսում էին արդյունքիս կատիլները, երկնքում մարեցին մեր ասկերը։ Ձյանջիրմա հատիլնե, հատիլները, ոսում էին արդյունքիս կատիլները, երկնքում մարեցին մեր ասկերը։ Ես էլ կմնամ իմ ուշերի հետ սերդ իմ սրտում կպահեմ համեր Ես էլ կմնամ իմ ուշերի հետ սերդ իմ սրտում կպահեմ համեր Ձյանջիրմա հատիլներ, հատիլները, ոսում էին արդյունքիս կատիլները, երկնքում արեցին մեր ազգերը։ Ձյանջիրմա հատիլներ, հատիլները, ոսում էին արդյունքիս կատիլները, երկնքում արեցին մեր ազգերը։ Ես էլ կմնամ իմ հուշերի հետ սերդ իմ սրտում կպահեմ հավեր Ես էլ կմնամ իմ ուշերի հետ սերդ իմ սրտում կպահեմ հավեր Ձյանջիրմա հատիլներ, հատիլները ոսում էին արդյունքիս կատիլները երկնքում արեցին մեր ազգերը Ձյանջիրմա հատիլներ, հատիլները ոսում էին արդյունքիս կատիլները երկնքում արեցին մեր ազգերը Ձյանջիրմա հատիլներ, հատիլները Մարզում մշակութային կյանքի վերելք է արձանագրվել։ Սկսած միջոցառումներից, մրցաշարերից, մինչև անգամ մշակութային օջախների, գրադարանների ու թանգարանների նորոգում։ Սա խոսում է այն մասին, որ ոլորտում աշխատում են պատասխանատու և հետևողական մարդիկ։ Յուրահատուկ ձևով մեր սյունեցիներին և մեր երկաբանցիներին գալիք նոր տարին ասել շնորհավոր լինի։ 2011 թվականը եղել է հաջողությունների, առաջընթացների, իսկ կապանյան մշակութային կյանքում բեկումնային տարի։ Ստեղծագործական վերելքներն ապել և բոլոր գործող խմբերը մշակույթի կենտրոնի և միջոցառումների առատությունը տեսանելի էր ողջ քաղաքի համար, ինչպես նաև մայրաքաղաքում տեղի ունեցող միջոցառումների ժամանակ։ Ուզում եմ մեր մշակույթի աշխատողներին, այն մարդկանց, ովքեր նաև կանգնած են մշակույթի կողքը, օգնում են, հովանավորում են մշակութային միջոցառումները, Եվ ընդհանրապես ողջ կապակցներին շնորհել նոր տարվա կապակցությամբ ցանկանալ նորանոր հաջողություններ, ստեղծագործ կյանք, թող 2012 թվականը ոչ մի բանով չզիջի 2011 թվականին, թող խաղաղություն լինի ողջ աշխարհում և հայոց ցողի վրա,
թող խաղավետ լինեն մեր այսօրվա օրը, վաղվա օրը եւ տարվա մնացած բոլոր օրերը։ Շնորհավոր ձեր նոր տարին։ Ավելի բարձրանա, եթե տեսնենք, թե ինչ է մեզ համար պատրաստել Պապանի Ալեքսանդր Շիմանձևերի անվան պետական դրամատիկական թատրոնը։ Քիչ առաջ զանգարեցին ինձ, թատրոնը ինչ սպասելիք է, ինչ ունի, ասելու նոր ասեցի, որ ձմեր պապին քիչ առաջ, ընդհանրը մի կես ժամ առաջ Կապուջովիտ իշտում էր, Քաջարանով արդեն համարյաց է հասնում էր Ձորքի թաղամասին և Ռոստեներ հայտնով կհայտնի քաղաքի կենտրոնում։ Կարծում եմ, որ ձմեր պապին դերում էր լավ պատմություններ, հեքիաթներ մեր սիրելի բալիկների համար, բերում է երգը, հյուրասյունը և այն մեծ տոպրակը, որ բոլորը սմեզանգությունից գիտենք, տոպրակները բոլոր բալիկների համար։ Կարծում հիմա եկանի առաջ նստած մեր սիրելի բալիկները, չքնեք, քանի որ պապիկ տատիկները կարող հանկարծ ձեր տոպրակները գողացնել բալիկները։ Կդնեք, կդիմավորեք, կդնեք ձեր բացերի տակ, լուսաբացին, կբացեք և կբաժանեք ձեր հարազատներին և երբ երաշխիքներ ուրախ պարով կդիմավորեք նոր տարին։ Սիրելի փոքրիկներ, առաջինը ձեզ եմ ցանկանում գեղեցիկ այս մեծ տոնը խանդավառությամբ անցկացնելու, խաղաղությամբ, որովհետև դուք արժանի եք մեր այս գեղեցիկ պետության մեջ, մեր երկրի մեջ, մեր սյունյաց աշխարհում։ Սիրելի հարազատներ, սիրելի կապանցիներ, սիրելի թատերազրույց ժողով,
Կարծում անցած տարի ոչ չէ մեր թատրոնի համար, ունեցանք մեծ հաջողություններ, թե փառատոնում հաջողությունները, թե այն իմաստով, որ վերջապես թատրոնը համալրեց նոր երիտասարդներով, խոշտումնալից սերը, դա փոխություն է կատարում ասել մեր պետական թատրոնում, ինչու՞ չէ նաև վերջին մեր այն եղեցիկ ռոլը, որ ունեցանք հայտնելու մեր ֆինանս աշխարհին, վերջապես թատրոնը կունենա թատրոնի գիծ գործող թատերական ինստիտուտի մասնաճյուղը, թատրոնի կինոյի դերասան մասնագիտությամբ։ Սա արդեն նվաճում է հաջողություն, որը մենք բոլորից սպասել ենք նոր տարում մեր թատրոնում սովորելու, ձեզ բերելու այդ գեղեցիկ մասնագիտությունը, որ կոչվում է թատրոն։ Շնորհակալ ձեր նոր տարին և ամանորը, շուտ ծնունդը, սիրելի բարեկամներ, եղեք հպարտ, որովհետև Սյունեցի միշտ հպարտ է եղել իր արժանապատիվ կեցվածքով, իր հաղթանակներով։ Շնորհակալ նոր տարի և շուտ ծնունդ։ Մարզի զարգացման գործում մեծ է նաև տարածաշրջանում գործող հասարակական կազմակերպությունների, մասնավորապես World Vision-ի և Կապանի փոքր ֆերմերների ասոցիացիայի դերը։ 2011 թվականը World Vision-ի Կապանի տարածքային զարգացման ծրագրի համար համարում եմ հաջողված տարի,
որտեղ այս տարի մենք կարողացանք մեր արդյոք դրած խնդիրները հիմնականում կատարել և դրան կատարեցինք հաջողությամբ։ Մենք կարողացանք լավ համագործակցություն ստեղծել մեր գործընկերների հետ, համայնքների հետ, բավականին արդյունավետ ծրագրեր ենք իրականացնել համատեղ։ Հուսով եմ, որ կարողանանք շարունակել նույն կերպով նաև 2012 թվականին։ Իմ կարծիքով նոր տարին հայերիս համար դա լավագույն տոներից մեկն է, քանի որ դա միշտ կապվում է հույսի հետ, նորակնկալիքների հետ, մարդիկ իրենց ունեցած լավագույնը ներդնում են, որպեսզի այդ տոնը անցկացնեն ավելի լավ, ավելի չոր մթնոլորտում։ Ես ցանկանում եմ, որ եկող տարին բոլորի համար լինի հաջողությունների տարի, սիրո տարի և ամենակարևորը կարողության տարի։ Հարգելի կապանցիներ, ինձ հնարավորություն է տրվել կազմակերպության անունից շնորհավորել ձեր նոր տարին։ Ցանկանում եմ, որ այս տարին մեր հայ ժողովրդի համար լինի ձեռքբերումների և հաջողությունների տարի։ Շնորհավորում եմ Կաբանի տարածաշրջանի ֆերմերների ասոցիացիայի բոլոր անդամներին և շահառուներին և ցանկանում, որ այս տարին ավելի բերքարար լինի և ֆերմերները հնարավորություն ունենան վարձացնել իրենց կիսամակարդակը, ավելի շատ եկամուտներ ունենալ։
այսպես ժամանակն է հրաժեշտի։ Ափսոս, որ երեկոն պետք է ավարտել, բայց հուսով ենք, որ ձեր ուրախ ու բարձր տրամադրությունը լի սպասումներով կպահպանվի ամբողջ տարի։ Եկեք վերջին անգամ բազատ բարձրացնենք և բոլորիս նոր տարի մաղթենք, ովքեր հասցրել լցնել բազատը, հիմա լցնի, խմենք նրա համար, որ ինչքան հնարավոր է ուրախանալու շատ առիթներ ունենանք։ Համաձայնվեք, ամենամեծ երջանկությունն այն է, երբ շրջապատված ես համախոհներով, ում հետ հնարավոր է աշխատել, ում հետ հաճելի է ոչ միայն գործում, այլ նաև տոներին։ Մենք չենք բաժանվում, մենք ձեզ պարզապես ասում ենք, մինչ նոր հանդիպում, հարգելի հեռուստադիտողներ։